Արցախի ուղղությամբ հիմնական կենտրոնացումը դա ԱԿՆ, այսինքն նախկին Աղդամի ուղղությամբ է, որը հարակից է Արցախի հանրապետության Մարտունու, Ասկերյանի եւ Մարտակերտի շրջանների եւ այդ ուղղությամբ նաեւ նկատելի անընդհատ համալրումներ եւ զրահատանկային եւ պետանային եւ հրթիռային զորքերի առումով բավականին ակտիվ գործում են եւ նաեւ հանրապետության թռչող սարքերը նաեւ առաջնագծի արդեն բոլոր ուղղություններով եւ իրավիճակը այս տեսանկյունից ընդհանուր ռազմական իրավիճակը գնահատում եմ բավականին լարված ինչը կարող է բերել բավական անցյալի իրադարձություններ։ Պարոն Աբրամյան, այսինքն կարող ենք ասել, որ Ադրբեջանը այս դեպքում նաև ռուսների, այսպես ասած, պայմանավորվածությունն է ըստ ավելի հենց Ռուսաստանի հետ է պայմանավորվածությունը դա եւ խախտել է։ Եվ ինչպես եք տեսնում լուծումը ամեն դեպքում կարծես հենց միության, նաև հետո Ռուսաստանի առաջարկը բացել ԱԿՆ-ի ճանապարհը 24 ժամ հետո չինի, սա էլ արդեն կարելի ասել օրակարգից դուրս է գալիս։ Տեսեք, մի քանի հանգամանք կա այստեղ, որ պետք է հաշվի առնել, ինչը նախատեսված։ Մինչև ռուսական վերջին առաջարկը հաստացի Արցախից տարբեր պաշտոնյաներ, նաև Հայաստանից մոտեցում էին հնչեցնում, որ Աղդամով առևտրունելը, համատեղ ձեռնարկությունների աշխատելը, ու կոնկրետ Կաշենի հանքի հետ կապված, երբ որ կարծիքեր արտահայտվում, որ կարող են դա նույնիսկ ադրբեջանցիները աշխատացնել, բայց արցախները աշխատել եւ այլն, բնականաբար որևէ ձեւի չէր կարող ընդունել լինել։ Հիմա այս վերջին տարբերակը, որը ներկայացվել է ռուսական կողմը քննարկման է դրել, եղած տարբերակներից ելել է ամենակոմպրոմիսայինը, ինչը ենթադրում էր ոչ թե ադրբեջանական արմիդ մահիկի, ոչ թե ենթադրում էր ադրբեջանական հանետար բերի, այլ ենթադրում էր այս իրավիճակում ռուսական կարմիր խաչի միջոցով ԱԿՆ-ի ուղղությամբ մեկ սիմվոլիկ բեռնադարի մուտք եւ դրանից հետո Լաչինի միջանցքի երթևեկության վերականգնում։ Իհարկե այդ երթևեկության վերականգնումը այս փուլում բնականաբար չէր ենթադրում երկկողմանի ազատ տեղաշարժ իրականացում, ինչը մենք ունեցենք մինչև ապրիլի 23-ը, երբ ադրբեջանական անցակետ տեղակայված չէր, այլ վերաբերում էր ռուսական խաղապաների կողմից ռուսի ուղությամբ դեպի Ստեփանակերտ Բեռնի տեղափոխությունները, որոնք եղել են մինչև ադրբեջանի կողմից տոտալ այս շրջափակման իրականացումը։ Առաջարկը ռուսական կողմը երբ ներկայացրել է Արցախի իշխանություններին, դրանք մինչև այդ եղել են բանակցված ադրբեջանի կողմից եւ այդ առաջարկը ներկայացվել է որպես նաեւ ադրբեջանի կողմից համաձայնեցված տարբերակ։ Բայց ինչպես արդեն նշեցի, ավելի ուշ Ադրբեջանը դերևս անհայտ պայմաններով, խոսեմ դերևս այդ պայմանների մասին կամ պատճառների, որոնք չեն հրապարակվել, բայց ենթադրելի են, հաստացի անհամաձայնություն է հայտնել այդ փաստաթղթի վերաբերյալ, դատունեմ այդ առաջարկին, ներկայացրել նոր պահանջներ, այն է միայն Աղդամի ճանապարհի բացում եւ ռուսական ուղեբեռից բացի նաեւ ադրբեջանական մահիկի բեռնատարների մուտք դեպի Արցախի հանրապետության տարածք։ Սա բնականաբար ընդունելի չի եղել Արցախի իշխանությունների կողմից, որը տեղեկացվել է ռուսական կողմից, ես կարծում եմ դա անկալելի է եղել ռուսական կողմից, թե ինչ է Արցախի իշխանությունը նման դիրքորոշում արտահայտում, որտեղ այդ ամենի հետ առաջկի առաջ է տեղի ունեցել, եւ բնականաբար այս փուլում կարելի է այդ գործընթացը ձախողված համարել։ Թե արդյոք այդ առաջարկի հետ կապված նոր զարգացումներ կլինեն, այս պահին դժվարանում եմ ասել, համանային դեպս Արցախի իշխանությունները որոշակի հարցերի շուրջ պատրաստ են բանակցելու, իհարկե կան կոնկրետ սկզբունքներ, որոնք որևէ պայմաններում չեն խախտվելու։ Այստեղ նաև ուզում եմ որոշակիորեն խոսել այդ պատճառների մասին, չի բացառում, որ այստեղ կա նաև որակի գեոպոլիտիկ ազդեցություն, որովհետև սա ռուսական առաջարկն է եղել, եւ չի բացառում, որ նաև Թուրքիան կամ նաև միջնորդարարած, ինչու՞ չէ, այլ վերակատարներ Թուրքիայի միջոցով փորձել են տապալել այդ գործընթացը Արցախում, հաշվի առնելով առաջին հերթին հանգամանքը, որ կան տարբեր առաջարկներ տարբեր աշխարհակահական կենտրոններից եւ սա եղել է ռուսական տարբերակը։
Երկրորդ հանգամանքը, որ ես պահին կուզենայի խոսել, դա այն է, որ Ադրբեջանը իր տպավորության փորձում է տապալել այս պրոցեսը եւ դրանով իսկ հիմքեր նախապատրաստել Արցախի եւ զուգահեռ նաեւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ագրեսիայի համար։ Իհարկե Ադրբեջանը չհաջողվեց ցույց տալ, որ այս իրավիճակում բանակցային գործընթացը տապալող Արցախի իշխանությունն է, որտեղ բոլոր դերակատարների համար հստակ է, նաև եղան որոշակի հայտարարություններ, որ իրականության մեջ Ադրբեջանը հետ կանգնել նախապես պայմանավորված այդ առաջարկից եւ հետագայում ստեղծել այնպիսի պայմաններ, որը իրավիճակում Արցախի իշխանությունը որը դեպքում չեն կարող իրենց համաձայնությունը տալ այդ առաջարկի իրագործման։ Պան Աբրահամյան, նախորդին Նիկոլ Փաշինյանը զանգահարել է Բարձրաճան բազմաթիվ երկրների ղեկավարներին, բայց այդ երկրների թվում չի Ռուսաստանի Դաշնության նախագահը, Հայաստանի իշխանությունը չի շնորհավորում նաև Արցախի նախագահին, դեռևս մինչև այս պահ չի շնորհավորել Արցախի նախագահի ընտրությունը։ Այս ամենը համադրելով կարելի է ասել, որ նաև տեղեկություն եղավ, որ Էրդողանը պետք է խոսի Փաշինյանի հետ Արցախի հարցով։ Տպավորություն է արդյոք, որ Արցախի հարցում հիմա ռուսները բանակցում են ադրբեջանցիների հետ եւ Հայաստանն այստեղ այսպես ասած կողմ չի եւ ընդհանրապես չի խառնում այդ բանակցություններին։ Եվ ինչպես է այն փաստը մեկնաբանում, որ Փաշինյանը խոսել է Էրդողանի հետ եւ ոչ թե օրինակ Ռուսաստանի նախագահի հետ, Էրդողանը դառնում է արդեն միջնորդ այս հարաբերությունում։ Գլխավոր խնդիրը այն է, որ հատկապես 44-օրյա պատերազմից հետո Թուրքիան ոչ միայն փորձում էր մխրճվել Արցախի եւ Հայաստանի հարցով տարվող բանակցային գործընթացում, այլ որոշակի առավելություն ստանալ Արաֆային Կովկասի հիմնական դերակատար Ռուսաստանի նկատմամբ։ Այս փուլում Թուրքիայի ակտիվությունը, որը բացառապես փոխում է թուրք-ադրբեջանական դաշինքի այդ մոտեցումներից, բնականաբար չի կարող որևէ լավ բան խոստանալ, ինչպես Հայաստան-Ադրբեջան, այնպես էլ Արցախի հարցով տարվող բանակցային գործընթացից։ Եվ հենց միայն այն հանգամանքը, որ այսօր Թուրքիան եւ նաեւ ըստ էության Հայաստանի հրավերով այդ բանակցային գործընթացում է եւ փորձում է իր դերը ստանալ այս գործընթացում, մի կողմ մղելով նաեւ Ռուսաստանի Դաշնությանը, արդեն իսկ Հայաստանի եւ Արցախի համար շատ վտանգավոր է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ապա վերջին մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանի եւ Ռուսաստանի իշխանությունների տարբեր դեմքերի միջև այդ հայտարարությունների փոխհրաձգությունը իհարկե ցույց է տալիս լարվածության այն աստիճանը եւ այն նաեւ այն վտանգավոր հետևանքները, որը կարող է ունենալ Հայաստանի Հանրապետության համար։ Այս տեսանկյունից, որքան էլ այդ հարաբերությունը լարված լինեն, պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ Ռուսաստանը մեր տարածաշրջանում գլխավոր դերակատարն է եւ ախնանես թեով ինչքանով այլ դերակատարություն ունի, Ռուսաստանը գլխավոր դերակատարն է եւ բնականաբար բոլոր գործընթացներում ունի ազդեցություն եւ այսպիսի հատկապես իրավիճակում Ռուսաստանի դեմ դեմարշ իրականացնելը դա կարող է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար ունենալ շատ ծանր հետևանքներ։ Այսինքն կրկնում, կարող է մի շարք խնդիրներ ունել երկկողմ հարաբերություններում, կարելի է ունենալ ակնկալիքներ, որոնք չեն իրացվել տարբեր իրավիճակներում, բայց վերցնել եւ դիմել դերակատարին նկատմամբ այդպիսի քաղաքական դեմարշ իրականացնելը դա կարող է ծանրագույն հետևանքներ ունենալ Հայաստանի Հանրապետության համար։ Դրան զուգահեռ ոչ միայն Թուրքիան եւ Ադրբեջանը աշխատում են Ռուսաստանի հետ իրեն շահերը առնելու համար, այլ ակնհայտորեն Թուրքիան գալիս է առաջին պլան եւ այս իրավիճակում չեմ կարծում, թե Հայաստանում եւ Արցախում գտնվի որևէ մի ամբարտ, որ կարող է մտածել, թե իրադարձությունները մեր համար կարող են դրական որևէ հարցք ունենալ։ Կոնկրետ Արցախի նախագահի ընտրության հետ կապված առիթ ունեցել եմ, մեր խմբակցությունը իր դիրքորոշում այս առիթով արդեն արտահայտել է։ Ես ինքս եւս այս առիթ օգտագործելով ցանկանում եմ շնորհավորել Սամվել Շահրամանյանին Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Իհարկե, երբ ես ինքս նրա հետ խոսել եմ այս առիթով, ինքս իմ վարժեմ կառուցել շնորհավորանքի իման վրա, որովհետեւ այս փուլում Արցախի նախագահը ունի լրիվ այլ կարգավիճակ եւ լրիվ այլ մարտահրավերների մեջ է, ինչպեսին չի ունեցել որևէ նախագահ Արցախում, եւ պետք է մեծ խիզախություն ունենալ, որպեսզի այս ցանր իրավիճակում ստանձնել Արցախի Հանրապետության ղեկը։
Նաև ձեզ ասեմ, որ ինքս Շահրամյանին ճանաչելով, ինքը որևէ քաղաքական ամբիցիա չի դրսևորել, երբեք իրան այս կամ այն կողմ չի նետել, որևէ մեկի հետ ինքը չի նախաձեռնել բանակցություններ այդ պաշտոնում իրեն առաջադրելու համար. Եղել է հասարակական քաղաքական բավականին մեծ կոնսենսուս եւ առկա իրավիճակ հաշվի առնելով Սամվել Շահրամանյանը ընդունել է այդ առաջարկը քաղաքական եւ հասարակականներին եւ առաջադրվել։ Այս պահին շատ ծանր առաքելություն է դրված նրա ուսերին եւ նրա հաջողության, ըստ այդմ Արցախի հաջողության համար միայն Սամվել Շահրամանյանը բավարար է այդ արդյունքը գրանցելու համար։ Պետք է լինի Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում մեծ համախմբվածություն նրա շուրջ, Արցախի շուրջ, որպեսզի հնարավոր լինի եղած իրավիճակում գտնել մեզ համար լավագույն լուծումներ։ Իրավիճակը առանց չափազանցնելու եմ ասում, չափազանց ծանր է բոլոր ճակատներում, սկսած հումանիտար, վերջացրած առաջնագծում կամ բանակցային գործընթացում առկա իրավիճակով։ Հայաստանի իշխանությունների այսօրվա պահվածքը եւ նրա նկատմամբ ըստեղության քաղաքական մտեցումը, այս բախկոտությունը նաեւ այս առումով Սամվել Շահրամանյանին նաեւ շնորհավորելու, ինքնին վերում է ամրապնդում է այն մտեցումը, որ Արցախի հարցով Հայաստանի իշխանությունների մտեցումները անփոփոխեն եւ դա տեղավորում է Նիկոլ Փաշինյանի հնչեցրած այն հայտարարությունի համատեքստում, որ իրենց իշխանությունը պատրաստ է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում։ Պարոն Աբրամյան, Ռուսաստանից որևէ արձագանք չեղավ նոր ընտրության Արցախում, Գևրամիությունը անգամ Աննա Հակոբյանի այցից հետո Ուկրաինան դատապարտեց այդ ընտրությունը։ Ինչով էր պայմանավորված, որ Ռուսաստանը կարելի ասել որևէ գնահատական չտվեց եւ Երևան Լավրովի հայտարարության հետ կապված տեսականորեն, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարվում է Պրահյան պայմանավորվածություններից, այն է Ալմատի վրճակագիրը, կարող է իրավիճակը ստանալ։ Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունները ստեղծված իրավիճակում, հայ-ռուսական հարաբերության լարվածության համատեքստում ավելի շատ նրա մասին էին, որ Հայաստանի, եթե Հայաստանի իշխանությունը ինքն է պատրաստվում Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, ապա իրենց մանյովրի եւ բանակցային հնարավորություն դաշտը նեղանում է։ Այստեղ երկու հանգամանք եմ ուզում նշել։ Ես սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության հռչակման օրը նաեւ ազատության հրապարակ ունեցած իմ ելույթում հնչեցրել եմ այս մտածումը, որ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները բանավորեն եղել, դրանք չունեն պարտադիր իրավական ուժ։ Երկրորդը ներողություն, այդ մանդատ ներողություն, այսա դրանք ամենդարամբ։ Երկրորդը, Նիկոլ Փաշյանը չունի մանդատ ինքնորոշման իրավունքի իրացման դեր միջազգային ճանաչման գործընթացը խափանելու եւ իր մտեցումները Արցախին թելադրելու համար։ Երրորդը, պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ Հայաստանում մի իշխանության ձևավորման պարագայում, եթե այդ իշխանությունը չկիսի այդ դիրքորոշումը եւ պահպանի այն մտածումները, որոնք եղել են 2018 թվականի միջև, այսինքն ինքնորոշման իրավունքի առաջ մղման առումով, ապա իրավիճակը նաեւ արտաքին դերակատարման կամ փոխվել։ Գիտեք, ձևակերպումը պետք է շատ ուշադրի լինել, այնտեղ ոչ թե գնում է շուտ ստորագրելու մասին, այլ այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը մտել է այդ գործընթացի տակ, որովհետև ճիշտ է հղում է արվում Պրագայի այդնի հանդիպմանը, որտեղ արդեն պաշտոնապես սկսվեց այդ մասին հնչելը, բայց ես կարծում եմ, որ Հայաստանում իշխանության փոփոխության դեպքում կարող ասվել պատուհան, որի պայմաններում իրավիճակը այլ հունով գնա։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Արցախում տեղի ունեցած ընդրությունների հետ կապված հայտարարություններ չհնչեցնելուն, ապա Ռուսաստանը ռազմական ներկայություն ունի Արցախում, լավագույնս տիրապետում է ստեղծված իրավիճակը, լավագույնս տիրապետում է այն գործընթացներին, որոնք այսօր տեղ են ունենում Արցախում եւ դրանց տրամաբանությունը, եւ այս իրավիճակում բնականաբար նրա հայտարարությունը շատ ավելի ծանր հետևանք ունենար Արցախի վրա։ Երկրորդը, Ռուսաստանի դաշնությունը տարբեր ձակերպումներով եւ տարբեր հարցակներով շարունակում է պնդել, որ իրենք կողմնակից են արքաճակի հարցի հետագա ժամանակներին թողնելու, այսինքն
Ռուսաստանը հաշվում է, որ կարգավիճակի հարցը Արցախի իր համար փակված չէ, եւ փակված է դա Հայաստանի համար, որը Հայաստանի իշխանությունների համար, որոնք այդ մասին հնչեցնում են։ Այսինքն նաեւ կա այստեղ ակնարկային մասին, որ եթե Հայաստանում լիներ այլ իշխանություն կամ իշխանությունը ունենար այլ դիրքորոշում, ապա իրենք իրենց սկզբունքները պատրաստ են շարունակել եւ պնդել։ Պարոն Աբրահամյան, այսօր մեկնարկում են հայ-ամերիկյան զորավարժությունները, Լավրովը իր ափսոսանքն է հայտնել լայն սառիթով։ Ձեր կարծիքով այս զորավարժությունները ինչ-որ բան կարող են տալ Հայաստանին, թե հակառակը։ Նմանատիպ զորավարություններ իրականացվել են բոլոր այն երկրներում, որոնք մասնակցություն ունեն խաղապահ առաքելության իրականացման աշխարհի տարբեր հատվածներում։ Դուք գիտեք, որ երկար տարիներ Հայաստանի խաղապահ բրիգադա զինված ուժերի մասնակցությունը ունեցել աշխարհի տարբեր թեշկետերում իրականացված խաղապահ առաքելությանը, եւ այս ընթացքում տարբեր երկրներ ընդունել են այս զորավարությունների անցկացումը։ Այս թեման կարծում եմ այս պահին շատ ավելի սուր է Ռուսաստանի Դաշնության կողմից ընկալվում, որովհետև Հայաստանի իշխանությունները սրել են իրավիճակը հայ-ռուսական հարաբերություններում, բազմաթիվ գործողություններ եւ հայտարարություններ հնչել եւ տեղի ունեցել, որի պարագայում Ռուսաստանի Դաշնության համար այս հարցը դարել է առավել նուրբ եւ առավել սուրբ։ Գիտեք, եթե սա տեղ ուներ այս զորավարությունը մինչև 2018 թվականը, չեմ կարծում, թե Ռուսաստանի Դաշնությունից նման գոնե հրապարակային հայտարարություն կներ։ Միգուցե կլինեին տարբեր խողովակներով պաշտպանության նախարարության կամ արտաքին խողովակով ճշգրտումներ կամ որոշակի ճշտումներ, բայց այսպիսի սրություն բնականաբար չէր լինի։ Հայաստանի իշխանությունների գործողությունները, քաղաքական կուրսը անկարելի չեն ոչ միայն Ռուսաստանի Դաշնության համար, համոզված եմ նաև այլ միջազգային դերակատարների համար, եւ դրանով է պայմանավորված, որ յուրաքանչյուրը իրեն շահերը այս ռեգիոնում իրացնելու շրջանակներում անընդհատ փորձում են ստանալ իրենց համար կարևոր հարցերի պատասխանը, բայց դրա նկատմամբ այդ հայտարարությունների նկատմամբ վստահություն չունեմ։ Պարոն Աբրամյան, շնորհավորելը Արցախի նոր նախագահին, ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Հիշում եք, իշխանությունը վստահեցնում էր, որ Արայիկ Հարությունյանի հետ բարբերաշխտում են։ Շնորհավորելը եւ այսպես կարելի ասել ինչ հետևանքներ կարող է ունենալ, ինչ է նշանակում։ Բացառում եք, օրինակ, այդ ֆինանսավորումներ, անընդհատ իշխանությունը ասում էր, դա էլ զրկեն Արցախի, ինչ հետևանքներ կարող ունենալ եւ սա ինչ կարող է ունենալ։ Հայաստանի այս իշխանություններից ամեն վատ բան կարելի հանգեկալել։ Սա ինչ եմ ասում, սա ոչ միայն կանխատեսում է, ոչ միայն նայած է, որ հասարակությունը այս իշխանությանը շատ ավելի լավ է սկսել ճանաչել այս 5 տարիներ անց կառավարումից, այլ ժամանակը ցույց է տվել, որ այս ցան քայլերը, նույնիսկ եղած հայտությունների խոստումները կարող են արագ փոփոխվել, իսկ այն դեպքում, երբ որ չկան այդ հայտարարությունները, կարող են այդ վարքագիծը դրսևորել, որը որևէ ձևով չբխի ոչ Հայաստանի, ոչ էլ Արցախի շահերին։ Հայաստանի իշխանությունները չշնորհավորելը, սա առաջին հերթին բնականաբար քաղաքական որոշում է եւ սա բխում է այն քաղաքական կուսից, ինչի վերաբերյալ արդեն նշեցի, որ Հայաստանի իշխանության, բարձագույն իշխանության դեմքերը արդեն հայտարարել են։ Եթե մի իշխանություն հայտարարում է, որ պատրաստ է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, եւ իշխանություն ներկայացնող պատգամավորները արդեն դիտարկում են որպես Ադրբեջան, նույնիսկ շատերը հերո են գնում որպես պատմական Ադրբեջան են դիտարկում եւ այլն, ապա բնականաբար այս իրավիճակում Հայաստանի իշխանությունների ծայր սպասելը չէր կարող լինել։